Այն թե ինչ է անկախ պետականությունը հայ երաժշտի համար, անշուշտ Հայաստանում բնակվողներից համար հստակ է։ Դա մեր իրականությունն է, որով մենք ապրում ենք ամեն օր։ Բայց դրա հստակ պատկերացումը Սփյուռքում հազիվ թե ամբողջ խորքով ճանաչելի լինի։ Մի փոքրիկ օրինակ։ Հայ կատարողը, լինի դեպչութակահար, լինի դա թավջութակահար, դաշնակահար, երգիչ, կարող էր մասնակցել միջազգային այս կամ այն մրցույթին, դուրս գալով երաժշտական միջավայր, որ գործում է արտասահմանում։ Այդպիսի ելույթի, այդպիսի մրցույթի մասնակցելու իրավունք սովետական, այդ թվում նաև հայ կոմպոզիտորին իրավունք տրված չէր, քանի որ կոմպոզիտորական արվեստը համարվում էր գաղափարախոսական բնագավառ եւ դա կարող էր գնահատվել կամ արժանանալ ուշադրության միայն սովետական գաղափարախոսության տեսանկյունից, այսինքն Մոսկվայի միջոցով։ Հիմա երբ բոլոր սահմանները այլևս բացված են եւ թե կատարողները, թե կոմպոզիտորները կարող են մասնակից լինել միջազգային երաժշտական ընդհանուր շարժմանը, սա մեր արչեւ, երաժիշտներից արչեւ նոր իրադրություն է բացում, սկսած ուրեմն հրատարակվելուց, կատարվելուց, պատվերներ ստանալուց, մինչև բնակավայր տեղափոխելը եւ այսպիսով ներոնցից շատերը այսօր թե կատարողներ եւ թե ստեղծագործողներ Եվրոպայի, Միացյալ Նահանգների, աշխարհի տարբեր քաղաքներում են։ Եվ անշուշտ այս մեր տարածված վիճակը այսօր համախմբման, կենտրոնացման պահանջ ունի եւ ես քանիցս ականատես եմ եղել փորձերին, որպեսզի այս բանը տեղի ունենա այս կամ այն միջոցով համախմբվածության այս կամ այն տանիքի տակ։ Հավասիկ փորձ է արվում նորից իրար բերելու մեր ուժերը եւ սա իմ խորին համոզմամբ շատ կարեւոր ձեռնարկ է, որպեսզի մենք փոխադարձ ուժ տալու պայմանով, փոխադարձ օգնություն իրար հաղորդելու պայմանով կարողանանք մեր աշխատանքը լավագույն ձևով տնօրինել եւ ստեղծագործական բեղմնավոր ճանապարհը իսկապես իր արչեւ ուղի հարթի դեպի լայն լսարանը միջազգային։ Մենք ունենք այդ հնարավորությունը դեռ անցյալից եկող եւ ունենք վարպետներ, որոնց երաժշտությունը այսօր էլ ուշադրություն է գրավում։ Մենք ունենք այդպիսի ուժեր, որ ամենաբարձր քննությանը կարող են արժանանալ եւ ուշադրություն գրավել իրենց ուղղությամբ։ Բայց կան նաեւ նորերը, երիտասարդներ, որոնք այստեղ այնտեղ Եվրոպայի մրցանակներ են շահում եւ որոնց անունը քիչ թե շատ այլևս իրենց քաղաքի, իրենց համայնքի շրջանակներից տեղափոխվում է Հայաստան։ Մենք ուրախությամբ ենք լսում մեր հաղթանակների, մեր այս կարողությունների դրսևորման հրաշալի արտահայտությունների մասին, որտեղ էլ որ դա լինի դա Մոսկվայում, լինի դա Բերլինում կամ Շվեյցարիայում, Բազելում ասենք կամ Ցյուրիխում եւ այլն։ Խնդիրը այն է, որ այնուամենայնիվ այս տանիքը կայացնելու համար ոչ միայն պետք է զուտ թվականակ ապահովել, այլ նաեւ մի որոշակի նյութական հիմք ստեղծել։ Սա այսօր բոլորիս հայտնի է աշխարհում որևէ նպատակային ծրագիր իրագործելու միակ ռեալ հիմքն է։ Ես կոչ եմ անում համախմբվել այս ծրագրի շուրջը, նպաստելու ոչ միայն երաժիշտներին, հայ երաժիշտներին, թե Հայաստանում ապրող եւ թե Սփյուռքում, այլ ստեղծելու այն մթնոլորտը, որի շնորհիվ մենք ունենանք առավել օգտակար հարաբերությունների շրջանակ, առավել արդյունավետ միջավայր։ Կարճ ասած, եթե ամեն մեկս փորձենք մեր ուժերով, մեր կարողություններով կապեր ստեղծել եւ ճանաչելի դարձնել մեր կողքին
գործիչներին, լինեն դրանք երաժշտական կազմակերպիչ, դրանք հրատարակչություն, թե պարզապես նվագողներ, մենք օգնած կլինենք ոչ միայն ինքներս մեզ, ոչ միայն առանձին մեկս մյուսից, այլ ընդհանուր հայ երաժշտությանը, իսկ մենք հզորագույն արմատներ ունեցող մշակութային երկիր ենք, հզորագույն, եւ այն ժառանգությունը, որ մեզ բաժին է հասել, դա մեզ հնարավորություն է տալիս այսօր հասանելի լինելու աշխարհի տարբեր կողմերում շարժելու զարմանք, հիացմունք եւ անշուշտ դրվատանքի զգացողություն շարժել մեր լսարանի կողմից, հայ երաժշտության ուղղությամբ։ Կարճ ասած, կա մեկ կողմից մեր հարստությունը, կա մեր կոմպոզիտորական դպրոցի ձեռքբերումները երեկվա, երեքշաբթի Կոմիտասի հիմնած կոմպոզիտորական դպրոցը ի վերջո, եւ կան այսօրվա մեր գործունեությունը աշխարհով մեկ այսօր ծվրված, հույսով եմ նաեւ վաղը իրար գլխի հավաքված, նաեւ այս ընկերակցության կողմից, որի օգտին ես իմ խոսքն եմ ասում։